Տեղյակ եք, որ Փաշինյանը հույժ գաղտնի որոշմամբ շուրջ 3 միլիարդ դրամ է բաժանել իշխանականներին, նախարարներին մոտ 7 միլիոն դրամ, վարչապետին ու փոխվարչապետերին ավելի շատ, բայց ասում է, որ թոշակները բարձրացնենք, թոշակառուն չի իմանա ինչի վրա ծախսի ավել գումարը, արդար է արդյոք, դուք ծախսելու տեղ չունեք եւ ծախսելու ձևը չգիտեք։ Ես 36,000 դրամ թոշակ եմ ստանում, 2 հատ պոնչիկ պետք է առնեմ, մի հատ էլ մարոժնի։ Այդ գումարով ես չեմ կարող ապրեմ։ Որից մեկը չի կարող ապրի։ Իրանք ինչ կա։ Նստած տեղը պարգևավաճառ տալը։ Ինչ գործենալի որ պարգևավաճառից տալեմ։ Ոնց կարելի է 4 միլիոն կամ 3 միլիոն պարգևատրում տալ մեկին, եթե մինիմալ աշխատավարձը 30,000 դրամ է։ Օրինակ ես շատ լավ գիտեմ իմ ծախսելու գումարը, ես ընտանիքում 2 հոգին հաշմանդամ են, ես էլ թոշակառու եմ, իմ երեխեքը հաշմանդամ են, բայց ես այդ գումարներով եւ նպաստով լրիվ բավարարվում եմ, բայց դա չի նշանակում, որ ես կարողանում եմ իմ ուզած ձևով ապրեմ, բայց տեղավորվում եմ դրա մեջ։ Հասկացա՞։ Թոշակառուի թոշակը բարձրացնել։ Բարձրացնեն ոչ թե խապկանքով։ Սա օրինակ 3 հոգի թոշակառու ենք, ես մի թոշակը կարամ քարտով առևտուրան, բայց այն մյուս 2-ը հանում եմ, որովհետև հնարավոր չի 3-ս է թոշակառու ենք, եթե 3-ս է քարտով առևտուրան ենք, բայց մնացած հարցերը ոնց լուծենք։ Մարդ ես, հարսանիք ես հրավիրում ծնունդ ես, կարող է քարտը տանեմ տամ։ Էլ ինչ հավատաս մի մարդու, եթե ուրիշի զուրնի տակ պարագալ։ Ազիզ ջան, որ բարձրացնել խեղճ թոշակառուների վիճակը չի լավանա, այդ 5,000, 10,000, 20,000 դրամով եղավ, արդեն խորտակված վիճակում են, մի կերպ գոյություն են պաշտպանում։ Ոնց հա ճիշտ ասեմ, ինքը գիտի, են թոշակառուն չգիտի, են քասի մարդը չգիտի, որ կարակտի առնի, մեղրտի առնի, չգիտի, սուտ բաներ անում, չգիտի ինչ է բան անում, հիմարի տեղա դնեմ։ Թոշակառուն չգիտի չէ որ դրան տանը տղա կա, աղջիկ կա, հարց կա, կան չէ կարգավոր են։ Դա սուտ բան է, մի հվատացեք դա, թոշակառուն։ Լա 100,000 դու տես այդ չի կարող այդ մարդը առուտուր անի։ Սուտ բան է, սխալ բան է ասում։ Դու կարում ես նա չի կարում։ Դեբիլություն է ասում, ինչ է ասում։ Կամ իրա որ ասած նա ճիշտ որ հավատաս կամ չհավատաս։ Լավ, հերիքա զզվում եմ դրանից խոսամ։ Ինչի առօրյա ծախսերի վրա, ինչի հիվանդ երեխա ունեմ, իր համար բան կառնեմ։ Հա, հիմա էլի թոշակառուն իր ծնողի թայն են, մեծ են, մարդիկ ծերացել են, աշխատել են սաղ կյանքերը։ Հիմա այսօրվա օրը չդեն էլի ոնց ծախսեն։ Որ չդեն տանք իրան թող ինքը ծախսի։ Մենք որ հիմար ենք, չդենք ոնց ծախսենք։ Ինքը միշներս խելացին էլի մեր Հայաստանի ղեկավարն է։ Չգիտեմ ինչի վրա եմ տախում, իմ սնունդի վրա եմ տախում, որ միս առնեմ, են առնեմ։ Ես իմ կոպեկը չեմ առնում, իմ կոպեկն ուրիշի չեմ տալ իմ քարտը, որ գնա հանի, տանի կեսն էլ ինքը բայելի։ Ես 45 տարի աշխատել եմ կարի ֆաբրիկա, գնում եմ քշերվա հաց եմ առնում, որ մի քիչ էժան առնում։ 200-անոց չառնեմ, 160-անոց առնեմ, 150-անոց։ Երեք մտել ենք հիվանդանոցը 4 կողմից վճարում տեսանի որ կաս։ Բնաբավագրություն կա, վճարում պիտի չանես։ Այդ թղթի վրա է մենակ աղջիկ չէ։ Որպես ինչա քարտով դարձնում, ասում 10,000։ Նախ դուրին 10,000-ը ես կարենամ գնամ 5 հատ շուկայից առևտուր կանել։ Խանութից առևտուր չեմ անի, շուկայից եմ անում, շուկան էժանա, որ կարենամ իմ գոհությունը պաշտպանել։ Շուկան քարտով կտա, չի տա։ Ինձ թվում է ինքն էլ պետք է թոշակի գնա։